Դատարկվող սարսանքի ջրամբարն է։ Սա Ադրբեջանի կողմից շրջափակված Արցախի նկատմամբ իրականացվող էներգետիկ ահաբեկչության հետևանքն է։ Մոտ 4 ամսում ջրի մակարդակն իջել է 35 մետրով։ Մենք մեծ տարակուսանքով ենք այս ամենին հետևում, որովհետև Սարսանգի ջրամբարը այնպիսի տեղադիրքում է գտնվում, որ ավելի շատ օգտակար է Ադրբեջանի ռոկովի հողատարածքները ռոկելու նպատակով, այսինքն ռոկման նպատակով օգտակար, քան թե Արցախի հանրապետության հողատարածքների ռոկման, շատ շնչի մասն կարող են օգտագործել ռոկման նպատակով։ Սա ավելի շատ իրանց էր պետք, քան թե մեզ ռոկման նպատակով։ Մեզ անհրաժեշտ է զուտ էլեկտրաէներգիան, ներքին էլեկտրաէներգիայի այդ դեֆիցիտը լրացնելու նպատակով։ Ադրբեջանն ամեն ինչ արել է, որ սարսանքեկը ծառայի ոչ թե Արցախի էներգետիկայի ներքին պահանջարկում դեֆիցիտը լրացնելու նպատակին, այլ դառնա էլեկտրաէներգիայի փաստացի միակ աղբյուրը։ Հունվարի 9-ից Բերձորաղավն ու հատվածում կտրվել է Հայաստանից Արցախ բարձրավոլտ էլեկտրագիծը։ Արդեն 4 ամիս Արցախի հանրապետության կառավարությունը ստիպված է ապավինել միայն էլեկտրաէներգիայի արտադրության ներքին հնարավորություններին։ Մոտավորապես 312 միլիոն խորանարդմետր ջուր ենք օգտագործել։ Այդ ինչպես մաշնորի եւ այս հունվարից սկսած արտադրանք կազմել է 44 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա։ Իհարկե մենք չունենք այլ անտրանքային, քանի որ միակ Արցախում գտնվող միակ հեքը Սարսանգի հեքը, որը ի վիճակի է այն էլ ոչ 100%-ով բավարարել Արցախի սպառման էլեկտրաէներգիայի սպառումը, մենք այլ ընտրանքային ճանապարհ չունենք, քան պետք է կատարել այս գործողությունը, ասինքն ջրամբարի ջրի իջեցման հետ կապված։ Ջրային պաշարների նվազումը ռիսկի տակ է դնում Արցախի հանրապետության բնակչության էլեկտրամատակարարման հեռանկարը։ Սարսանգում ստեղծված իրավիճակը կբերի աղբյուրների չորացման ու միկրոկլիմայի վատ տարածման։ Այն նախկին դիրքի մակարդակից ներքև մինչև իր հիմնական մակարդակը, երբ որ փաստացի ունենք, ինչ ունենք, այդ մակարդակի տատանման այդ տիրույթում հարակից տարածքների բոլոր աղբյուրները եւ ստորերկրյա ջրերի մակարդակները համապատասխան իջեցվել են այսքան մակարդակով։ Որոշ աղբյուրներ ցամաքում են իսպար, որոշների ելքերը խիստ նվազում են։ Սարսանգի ջրամբարի դատարկումը բնապահպանական աղետ է, ակնհայտ արձանագրում է բնապահպանության կոմիտեի նախագահի տեղակալ Վահրամ Հայրապետյանը։ Ջրամբարում եւ առափնյա հատվածներում կենսաբազմազանությունը վտանգված է, այստեղ նաեւ կան վերացող ու խոցված տեսակներ։ Արցախում հայտնի առ այսօր ուսումնասիրված հայտնի 17 տեսակներից 12-ը բնակվում է Սարսանգի ջրամբարում, դրանցից են գետածածանը, արծաթափայլծածանը, կողակը, բեղլուն եւ այլ բազմաթիվ տեսակներ, կարմրախայտ, որոնք արդեն կարմրախայտը եդեպ ասենք գտնվում էր կենթանիների կարմիր գրքում, կարմիր գրքային ցուցակում էր, որովհետեւ միայն հիմնականում կենտրոնացված էր այս հատվածում, այսօր արդեն այդ տեսակը եւս ոչնչացման եզրին է, եթե իհարկե արդեն չի ոչնչացել։ Այս հատվածում գտնվում էր նաեւ ուրեմն միջազգային կարմիր ցուցակում գրանցված մեծ եւ փոքր ձկնկուլները, որոնք այսօր արդեն այստեղ չեն կարող բնադրվել, հաշվի առնելով եւ սննդի պակասը եւ այսպիսի էկոլոգիական վիճակ։ Հակառակ պայմանավորվածությանը, որ Արցախը ռոկման ջուր էր տալիս Ադրբեջանին, Սարսանգի ջրամբար նորեցոր մոտենում է կրիտիկական վիճակին։ Բնապահպանությամբ իբր մտահոգ Ադրբեջանը բնապահպանական աղետ է ստեղծում Արցախում։ Եթե նրանք լինեին էկոակտիվիստ, երբևիցե թույլ չէին տա նման երևույթի։ Նրանք հենց իրենք կպայքարեին, որովհետև ի վերջո Արցախում բոլոր գետերը հոսում են դեպի Ադրբեջանի հատված։ Ադրբեջանը այս գետերից առավել շատ է օգտվել, քան արցախցիները։ Դրա համար պիտի իրենք մտածեին։ Եթե նախորդ տարվա համեմատ էլեկտրաէներգիայի արտադրության համար Սարսանգի ջրամբարից օգտագործվել է 3 անգամ շատ ջուր, ապա չորային եղանակով պայմանավորված այս տարի 2 անգամ քիչ ջուր է մտել Սարսանգ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Դավիթ Հարությունյան, Օրլրատվական։